Երկրի մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմեք Join կոճակը ու դարձեք ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել, իսկ հիմա բարի դիտում սկսեցինք։ Տարեցների ցերեկային ժամանցի կենտրոն Sunnyland, հոգատար անձնակազմ, հետաքրքիր ժամանց, համեղ սնունդ եւ ոչ միայն։ Երկուշաբթից ուրբաթ Sunnyland-ում սպասում են բոլոր մեծահասակներին։ Sunnyland ջերմություն, որը մարդիկ են տալիս։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իտե Բյութի ֆաբրիկում անցնկացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ 1996 թվականին Լուսինեն կազմեց ընտանիք ու տեղափոխվեց Ստեփանակերտում ապրելու, որտեղից առաջին անգամ ստիպված էր տունը լքել Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ։ Կնքված հրադադարից օրեր անց Լուսինեն առանց երկմտելու վերադարձավ իր տուն, որը նորից վերականգնեց ու շարունակեց ապրել, սակայն 3 տարի անց ամեն ինչ վերջնական փոխվեց։ Լուսինեի ընտանիքը, հաստատվելով Հայաստանի Հանրապետությունում, մինչև այսօր չի կարողանում դուրս գալ շոկային իրավիճակից, ինչի մասին էլ մենք կխոսենք երկրիդ հիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Վերադարձին սպասելով կիսաբաց լուսամուտներից ներս։ Նա ընդհանրապես սպասում էր ու այսօր էլ այդ սպասումը ներկա շարունակական ռեժիմում է։ Այսօր մեր տաղավարում Լուսինե Գրիգորյանն է։ Բարի երեկո, համեցեք խնդրեմ։ Բարև ձեզ։ Այն որ դուք երկար տարիներ ամուսնու հետ պաշտպանության բանակում եք ծառայել, ես դեռ կանրադառնամ, բայց ուզում եմ ձեր ընտանիքի պատմությունը սկսեմ նրանից, որ դուք 96 թվականից սկսել եք կառուցել։ Նախ ընտանիք, հետո այդ ընտանիքի տուն եւ այդպես շարունակ, ոնց հասկանում եմ։ Արմատներով Արցախից եք։ Այո։ Որտեղ սկսեցիք կառուցել։ Ես ծնդո Մարտակերտից եմ, Ներքին Օրաթաղ գյուղից։ Հենց առաջին ուսնականներից էլ մենք մի անգամ տարահանվեցինք Ստեփանակերտ, բայց ծնողներից հետ գնացին, իսկ ես մնացի Ստեփանակերտում, ամուսնացա, ունեմ 5 զավակ։ Երկու տղա, 3 աղջիկ։ Հենց 96-ից սկսվեց ամեն ինչ, ստեղծեցինք, ապրում ենք սկզբում Ստեփանակերտում իհարկե Վարձով, հետո տեղափոխվեցինք Հադրութ, դեղ ամուսիններով ծառայում էինք միասին, սկզբից ներքին գործերում, գաղտնի մաս, հետո նոր արդեն պաշտպանության բանակ, արդեն ամուսնուս հետ։ Ու այդ ամբողջ ընթացքում դուք ձեր տունը չեք ունեցել այդպես էլ։ Մենք Վարձով էինք ապրում ուղիղ 20 տարի։ 20 տարուց հետո արդեն տուն ստացանք, որպես ինքը պատերազմի վետերան ու մեկ էլ բազմազավակ ընտանիքի հայր, մենք տուն ստացանք։ Դա մի երանելի պատմություն էր, մի երանելի իրավիճակ էր, որ ես ցանկանայի ամեն մարդ զգար դա, հիմա արդեն դա ինձ համար մի երազանք էր։ Իրականացավ ու փուչիկի նման պայթեց։ Եկանք, զրոյից ստեղծեցինք, ապրեցինք, արարեցինք, ունեցա այն, ինչ ամեն մի կինք ցանկանար ունենալ, որ իրաննա, ինքնա ստեղծել, իրա բալիկների հետ։ Մենք շատ երջանիկ էինք մեր հայրենիքում, թե կուզ այն ամենադաժան երազում չէի պատկերացնում, որ կարողա մի օր իմ դուրս փակեմ ու էլ հետ չգնամ։ Դա մի դաժան իրականություն է, որ ես ոչ մեկին չէի ցանկանա։ Անկեղծ ձեզ այնց որևէ մեկը այս տեսակ ավարտի, այն որ ասում եմ վատ երազ, այդ տեսակ էլ չեք մտածել, որ գուց է լինի այն ու ամենայնիվ այդ օրը, որ ստիպված եք լինելու փակելու դուռը։ Ոչ, մենք համոզված էինք, որ մեր տղաները կհաղթեն։ Փակել եք դուռը դուք։
Թե բաց եք թողել։ Բանալի մոտս է։ Դուք էլ եք բերել պաստորեն։ Ձեր ամուսնու և որդու որոշմանը, որ կամարավորագրվան ու իհարկե գնան առաջնագիծ, ինչպես եք վերաբերվել, երբ որ սկսվեց պատերազմը։ Սարսափով, բայց ես չէի կարող իրաց ընդհակառակը համոզել, ինչպես որ չկարողացա համոզել 20 թվականին հետ չգնանք։ Ես վախենում էի, այն ոնց են ասում, գելի աչքերից տեսածից ես վախենում, տենց մին ասացված կա, չէ։ Ես տեսել եմ այդ, եւ 90-ականներին եմ տեսել, ես 16-ին 4 օրը գիշեր վախով, բայց այդ 4 օրն ա պատերազմ եղել, իմ ամուսինս 20 օրից հետո է տուն եկել, մենք չգիտեինք ինքը որտեղ ա։ Ընդհանրապես չեք իմացելի, որ չգիտեի, ես էլ մնացածների նման մեղակ ես Տեր Աստված սովածների ցուցակում է իր անունը փնտրում, չգիտեինք ոչ մի տեղից, լուր չկար, 20 օրից հետո նոր ինքը եկավ։ Իսկ ուր էր 20 օրերի ընթացքում, ինչ ասեց, ինչ պարզվեց։ Դիքերում էին իրանք, կապ չկար, դե հեռախոսներ չէր թույլատրվում, չկարողացան մեզ այդ կապ հաստատել, ինքն էլ ասեց, ես հույսով էին, որ դու հավատում ես, որ ես կգամ։ Իհարկե հավատում էի, բայց այնքան բաներ ենք տեսել էլ, հավատքը իհարկե պահելնում, որ դավաճանում է։ Այսինքն այն, որ չէիք մտածում, որ մի օր ձեր դուռը փակելու եք և գաք, իրականում 20 թվականից առ այսօր երևի թե մտածում էիք ամեն օր, որ այդ օրը գալու է, որովհետև 20 թվականին վախը ձեզ չէր թողնում նորից հետ վերադառնալ։ Ես միշտ ուզում էի հետ վերադառնալ, բայց վախենում էի, ոչ թե ինձ համար։ Այն ժամանակ իմ երեխեն 6-7 տարեկան էր, որ առաջի ականը պայթեց մեր տան մոտ, ոչ ոք չի կարա դա պատկերացնի։ Երեխս ուշքից գնաց, վախից, իջանք քաղաք, մեր տունը քաղաքից տենց մին 5-6 րոպեի հեռավորության վրա է, չէի կարում ուշքի բերել, երեխուն վախից դողում էր, ու երկու օր մնացինք դեղնկուղում, բայց արդեն այնքան ահավոր էր վիճակը, տղաները արդեն դիրքերում, տղաս մեզ բերեց, մնացածների նման կին երեխեքին հանում էին։ Ես ոնց հասկանում եմ, այս ամբողջը նրանք հասկացել են, որ վերջնական լուծում տալու դժվար ճանապարհն է, բայց այդ ճանապարհի վերջում որևէ մեկը դուռը փակելու այդ գործը չի պատկերացրել, որ լինելու է, որևէ մեկը չի մտածել, որ այս տեսակ հանգուցալուծում կարող է լինել։ Ոչ մեկ, ոչ մի արցախցի ոչ ոք չի կարա ասի, որ արցախցին ասել է, ես գնում եմ ու հետ չեմ գա։ Մենք սիրում ենք մեր հայրենիքը, ոչ մի երկրում, ոչ մի տեղ չկա այն մակրությունը, այն պարզությունը, այն հմայքը, ինչ ունի մեր Արցախը։ Դուք պատրաստ եք ապրելու Ադրբեջանի կազմում։ Իհարկե ոչ, ով կապրի Ադրբեջանի հետ, ոչ ոք, բայց եթե ասեն իրանք հետ են գնում, իրանք մեզ հետ չեն խառնվի, իրանց սահմանադրության տակ չեն ապրի, ես անձամբ հետ կգնամ իմ տուն։ Իսկ կհավատա՞ք այդ խոստմանը։ Ես էլ եմ ուզում հարցնել, եթե խոսքով ասեն, դուք կհավատա՞ք։ Այսինքն ի՞նչ երաշխիքներ է պետք։ Երաշխիք, բայց ով կտա այդ երաշխիքը։ Ահա, տեսնում եք, այսինքն մենք երազում ենք, այո, եթե ասեն չենք, բայց այդպիսի երաշխիքներ երբեք չեն կարող լինել։ Գիտեք, մենք այս վերջի 3 տարիների ընթացքում, նամանավանդ 20 թվականից հետո ոչ մի խոսքի չենք հավատալ երբեք երևի։ Երաշխիքներն էլ, նույն երաշխիքները նույնը կար 20 թվականին, նույն եղավ, են ինչ եղավ։ Տիկին Արզումանյան, այդ դեպքում այդ ներքին վստահությունը ո՞րն է եղել, որ անպայման, եթե գնում եմ, անպայման հետ եմ գալու, որովհետև առաջին արցախցին չի այս մասին բարձրաձայնում, եղել է ներքին վստահություն, որ երբևիցե այս հողը չենք լքելու։ Գիտեք, այդպես չի, որ հիմա մենք մեր հույսը կորցրել ենք, որ այդ հետ չենք գնալու։ Այո, մենք մեր դուռը փակել ենք այն հույսով, որ մի օր հետ կգնանք։ Իմ մայրիկս 75 տարեկան կին է, ասում է, մինչև հիմա ասում է, այս 44 օրը չի ավարտվում, ինքը դեռ այն 44 օրվա մեջ է, որ պատերազմը եղել է 20 թվականին։ Պան Խորշուզյան, գուցե նաև դա հեշտ է պարզապես ապրելու համար։ Այո, մի տեղ ունենալու այդ ցանկությունը, որ կամ երազանքը, որ վերադառնալու է, որ նրանցից յուրաքանչյուրը ներքին վստահություն ա ունեցել իրենց պաշտպանական ուժերի վրա։ Ես կարծում եմ նաև, որ այդ ներքին վստահության հարցում կանայք էլ իրենք իրենց ներդրումն են ունեցել։ Դուք հետաքրքիր է, որ ձեր և որդուն և ամուսնուն մի բան եք խնդրել, անպայման
իրանց գրպանում պահեն նռնակ, որ գերի չընկնեն։ Ես լսել էի այդ վերջին փամփուշտի, այսպես, օրինակը, բայց չէի լսել, որ նռնակ։ Այսինքն դուք մտովի պատրաստ էիք, որ այդ նռնակը նրանք գործի են դնելու։ Այո։ Որովհետև մենք տեսնում էինք իրանց ուղարկած վիդեոներում, իրանք մեր տղաներին ինչ են անում։ Ավելի լավ իրանք իրանց կյանքին վերջ տային, ինչ ապրեին, ինչ տանեին, այն ինչի մնացածներն են տարել։ Ես լսել էի, որ հայրը որդուն ասի մոտդ նռնակ կպահես, բայց որ մայրը ասի, չէի լսել։ Մի օր տանը նստած 44 օրին նախաճաշում էինք։ Ես ու ամուսնուս քուրը անթաթ հեռախոսին էինք նայում։ Հեռախոսի մեջ SMS եկավ, բացեց ու ուղիղ աչքերից նայեց ու սկսեց լացել։ Ասի, ի՞նչ ա եղել, ինձ թվաց ինչ որ բան են ասում իրան։ Ու հեռախոսը ձեռից վերցրի, դա մի սարսափելի տեսարան էր, ոնց էին 10 հոգով 20 տարեկան տղուն ողջ վիճակում քերթում։ Ու արդեն դրանից հետո ես այդ խորհուրդը տվի իմ որդուն, իմ ամուսնուն, ավելի լավ ա իրանք վերջ տային իրանց կյանքին, ինչ ես ոչ երանի չեմ տալիս, ոչ մի ծնողի, ես ամեն մի զոհի համար մղկտում եմ, երաբլուրի մոտով անցնելով ցավոք սկիզ առանց արդյունքի չես կարա դեղով անցնես։ Իսկ հիմա Բաքուն դատում ա մի մարդու, Վագիթ Խաչատրյանին, ով 90-ական թվականներին պաշտպանության ժամանակ Արցախի ընդամենը վարորդ ա եղել, մեղադրելով սպանության, չգիտեմ, չեղասպանության մեջ։ Այնինչ իրանք քերթում են, մորթում են, չգիտեմ, ինչ ասես անում են։ Իհարկե այդ վայրագությունների տեսարանները հատկապես տարածվում են նաև համացանցում, դա ուղղակի հոգեբանական լուրջ գործիք է նաև մեր թշնամի պետության կողմից, նաև հասարակության վրա, որովհետև դա կոնկրետ մտնոլորտ է, այդ թվում նաև տիկին Լուսինեի համար, այն մարդկանց համար, վախը անկառավարելի է, և մեզանից որևէ մեկը վստահ չէ, որ վախի իրավիճակում ինչ որոշում կարող է կայացնել, որովհետև այ հենց դա է անկառավարելի։ Ահա ամենակայքայիչ վիբրացիան է հոգեբանության տեսակետից։ Եթե մարդուն երկարատև վախի մեջ պահենք, նրա մեջ եղած բոլոր դրական էմոցիաները կարելի է վերացնել։ Մեզ 9 ամիս չկարողացան դրանից զրկել։ Տեսեք, այն որ մենք մտածում ենք, որ համենայն դեպս ես կարծում եմ, որ այդ 9 ամիսը նույնպես դիտավորյալ ա եղել, որպեսզի այսօր Արցախը հայերից դատարկվի, որպեսզի հետագա ահաբեկչությունը ավելի արագ կատարվի։ Հնարավոր ու անհնարին փորձերն արվեցին Արցախցուն կոտրելու, թե ինչ եղավ և ինչպիսին էր տիկին Լուսինեի համար շրջափակման 9 ամիսները, դեռ կլսենք։ Սեղմեք ջոյն կոճակը ու օգնեք շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Ծերանալը կարող է նաև հաճելի լինել։ Վստահ են Sunnylandում։ Մեծահասակների խնամքի և ժամանցի կենտրոն Sunnyland։ Հոգատար անձնակազմ, տեղում պատրաստվող համեղ սնունդ, բուժկետ, մարզասրահ, լեզուների ուսուցում, առօրյան տարբերվող դարձնող բազմազգ մթնոլորտ, անվճար տեղափոխում, տոները և հատուկ առիթները նշելու հետաքրքիր հնարավորություն։ Երկու շաբթից ուրբաթ։ Sunnylandում մեծահասակներին ջերմացնում է ոչ միայն արևը։ Sunnyland։ Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների և փափուկ վայրիչքների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը և հանգիստը Levon Travel-ի հետ։ Beauty Fabric-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։
դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Արցախյան 44 օրյա պատերազմի ժամանակ Լուսինեն իր որդուն և ամուսնուն մի բան խնդրեց՝ գերի չընկնել, ու ընկնելու դեպքում էլ նռնակն օգտագործել, որը նախորոք խնդրել էր իրենց մոտ պահել։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, ձեզ հիշեցնելով, որ մեր հյուրերին դուք հնարավորություն ունեք աջակցելու անվանական նվիրատվություն կատարելով մեր պաշտոնական կայքում kisabatslusamutner.com կամ այլ տեսակ օգնություն առաջարկելու համար կարող եք նաև զանգահարել խմբագրություն +374 934 93 13 17, այդ օտարերկրյա հեռուստադիտողների համար մեզ մոտ հեռախոսահամարը հասանելի է նաև Viber ու WhatsApp հավելվածներում։ 20 թվականին դուք Հայաստանում որ հատվածում եք եղել, որտեղ եք Վարշավաթում, Էջմիածնում։ Ահա, եւ երբ վերադարձաք Արցախ։ 11-13-ին։ Պատերազմը հենց պայմանագիրը կնքվեց Երակոմ, 11-ին ամսինս եկավ, մենք հետ դարձանք 13-ին։ Ուր տուն։ Ձեր տուն։ Մեր տուն։ Իմ տուն։ Ինչ վիճակում գտաք ձեր տունը։ Քանդված, որովհետև ականը մեր տան մոտ էր պայթել, ավելի ճիշտ ականները։ Ու դուր պատուհան, տանի ոչինչ բան չկար, դե ներսնալ չեմ ասում։ Իհարկե պետության օգնությամբ մեր միջոցներով կառուցեցինք, ավելացրինք, նորից ստեղծեցինք։ Դուք ձեր հարևաններից առաջիններից էիք, որ գնացել էիք, հա՞։ Մարդ չկար դեռ։ Մեր թաղամասում մարդ չկար։ Ինձ զանգում էին, որ չես վախենում։ Հա, վախենում էի, բայց եւ վախենում էի, եւ ուզում էի անպայման տունս տեսնեի։ Որտեւ այդ 44 օրը ստեղ էինք, բայց մտովի մեր տանն էինք։ Հույս ունեի, որ հետ կգնայի, ինչպես որ հիմա։ Գնացինք, դե ստեղծեցինք 3 տարի, իհարկե սկզբնական շրջանում շատ շատ դժվար էր, բայց պետությունը աջակցում էր ամեն ձևի։ Հետո մենք աշխատում էինք, ես, ամուսինս, տղաս, ես 5 երեխա ունեմ, ունես չէլի, որ երեխաները շատ են բերում են զուտ փողի համար, ոչ, մարդկանց մոտ այդ տպավորությունը մի քիչ շատ է, էլի խորացած։ Ես իմ երեխաների հետ, իմ տանը, մենք ամուսիններով աղջիկներս ու տղաս եւ սովորում էին համալսարանում, տղաս աշխատում էր։ Ես ինքս էկոնոմիստ եմ մասնագիտությամբ, բայց համարա չեմ աշխատել, ունեմ երկրորդ մասնագիտություն, խոհարար եմ։ Ու դրանով էիք զբաղվում։ Դրանով, հա, ես խոհարարությամբ զբաղվում էի ու Ինչ էիք անում, որ ուղղությամբ էիք մասնագիտացում։ Տարբեր։ Ամեն ինչից փորձում էի սովորել, ահա, ամեն ինչից։ Սկզբից մի քիչ չէի պատկերացում ինձ այդ ստրուկտուրում, սենց ասած, բայց հետո որ արդեն մտա, ուզում էի։ Ամենաշատը փորձում էի հայկական խոհանոցում խորանայի, բայց եվրոպականը մի քիչ շատ էր ձգում, որովհետև այնտեղ նենց տարատեսակ այդ մենյուի մեջ ամեն ինչ կար։ Ուզում էր ամեն ինչից սովորես։ Հետո մեկել այդ Մացաբուգեղենում տենց սկսեցի այդ մասնագիտությունը ասեցի, հա։ Հրուշակագործ։ Դե համարյա, մի քիչ այդ տենց հրուշակագործ ասել է, դա մի քիչ շատ բարձրայինց համար, հետ չեմ հասել դրան, բայց տենց նրբերշիկներով այդ խմորի մեջ, որ պատրաստում են, խաչապուրի, մեր ավանդական ժնգյալով հացը, մեր Ղարաբաղյան գաթան, չեմ ասում, մեր մնացած խոհարարների նման աս պատրաստում են, բայց փառք Աստծո, դժգոհող չի եղել։ Իսկ
հավաքացրեցիք հայկական ուտեստները ուսումնասիրել ծագումնաբանությամբ, որովհետև սոցկայքերում հաճախ տեսնում ենք, ինչպես հարևան պետությունը սեփականության իրավունքով ներկայացնում է որպես իրենը։ Եթե հարևան պետությանը լսենք, օտնել են իրանցը։ Դե հա, իրանք ասում էին, բայց ես չի որ այդ իրանցներ։ Իրանք չեն կարող ասել, որ խաշիլի իրանցնա, այդ մեր Ղարաբաղիննա, մեր Արցախիննա։ Հա, դոլմանով իրանց չի, իրանք են ասում։ Իսկ մենք բավականաչափ նաև պրոպագանդում ենք մեր ազգայինը։ Կարծում եմ նաև այդ խնդիրն ունենք, որ մենք շատ լավ ստեղծում ենք, բայց հետագա ընթացքի ամրապնդման եւ իրավունքների պահպանման համար բավականաչափ աշխատանք չենք անում։ Դե հա։ Տիկին Արզմանյանը ասեց մի անգամ պետք է ակտիվանանք, երևի իրոք պետք է ամենտեղ ակտիվանանք ու ինչ որ մի քարոշչական ապարատ էլ մեր կողմից պետք է աշխատի, որովհետեւ մենք կարծեք թե ինչ որ մի հանցագործ համեստության մեջ ենք, ոչինչի համար ձայն չենք բարձրացնում։ Այո։ Ես ձեր տեսակն եմ ուզում հասկանալ այս ակտիվությամբ, որովհետև հասկանում եմ, ինչպես ժողովուրդն է ասում, դուք ձեր տեղը սթրվողը չէիք։ Ուզում եմ հասկանալ, ինչ արեցիք շրջափակման ժամանակ, երբ որ 5 երեխա էր, չնայած դրանից 2-ը, 3-ը նույնիսկ չափահասան եղել, բայց այնուամենայնիվ ընտանիքի մոր կերակրող ի վերջո սեղանին այդ ուտեստները դնող մամային, որին սովոր են վստահ են, որ տեսակ-տեսակ է պատրաստում։ Չեղածից ստեղծում էինք։ Իվ որտեղից էիք այդ չեղածը գտնում նույնիսկ։ Դե մենք օրինակ մեր մեծերի համար կոֆեն մեզ համար մի քիչ դե հետո մենք սովորեցինք կոֆեին, էլի սենց ասեմ։ Ահա։ Բայց որ արդեն սովորեցինք, առանց դրա էլ դժվար էր։ Սուրճ, որ ուզում էինք, սկզբից չկար։ Հետո սիսերից մենք սուրճ էինք պատրաստում, ու դա շատ համով էր։ Ես հիմա էլ մեծ հաճույքով կպատրաստեմ, կուղարկեմ ձեզ, դուք էլ կփորձեք։ Շնորհակալ եմ։ Դոշաբից երեխեքի համար խմորեղեն էինք պատրաստում, քանի որ պեսոկ չունենք, շաքարավազը չկար։ Դե մուրաբայի սոկեր, նադոշաբնա խառում ենք իրար, ու երեխեքի համար խմորեղեն էինք պատրաստում, թե դա տարբեր։ Եթե ինչ-որ մեկին ալյուր գտնում էիք, որտեղ ալյուրն էլ գիտեմ, որ խնդիր է եղել։ Առնում էինք ճիշտ թանկեր, բայց առնում էինք։ Գումար ունեինք, ուտելիք չկար։ Մեշոկը 50,000 դրամ։ 100,000-ով էինք վերջում, այս վերջում առել, բայց առնում էինք։ Սարսափելի։ 100,000-ով մեշոկը առանք, թողեցինք, ոչինչ, կուտեն իրանք, մենք սովոր ենք։ Բկներին մնա։ Դե հա, կմնա հաստատ։ Կհաստատ կմնա։ Էդի պատրաստում ենք երեխեքը, ուրախանում էին, եթե իմանում ենք, որ մեր ծանոթներին, եթե ինչ-որ մեկին Facebook-ով կիսում ենք, ով ինչ ունի, ում ինչն ապակաս, մեկը մեկին հաստատ հասցնում ենք։ Եթե հանկարծ ինչ-որ մի տեղից մենք կակաո էինք գտնում, էդի դա մի երանելի իրավիճակ էր մեր երեխեքի համար, շոկոլադ էինք պատրաստում։ Դուք մենակ տենայիք երեխեքը ինչ էին անում, էդի որ ուտում էին։ Իսկ հիմա գիտեք, պարոն Մուրադյան, եթե հիմա պատրաստենք այդ դոշաբից կամ մուրաբայի այդ սոկով այդ բանը, մեր երեխեքը հիմա չեն ուտի երևի, բայց այն վաղ ամեն իրիկունը առավոտը ասում էին, անձամբ մեր երեխե, իմ թորնիկները ասում էին, պատրաստել են բանից, այն պիչենիքից, բայց դա պիչենի չէր, ընդամենը խմոր դոշաբի մեջ շաղաղած, այդ քամի բանը, հնարամտությունը, հա, քանի որ քաղցր չկար այսքանը։ Այդ մասին, ի դեպ դժվարությունների ու շրջափակման անցկացրած ամիսների մասին, ձեր բարեկամուհիներից մեկը Սրբուհի Կզիրյանցն է մեզ նաև պատմել։ Ես իր մոտ սկզբից ինքը սկսեց հետի, ես ասում եմ, աղջիկ, այդ մի արա, ափսոս այդ ալրու, տենց մի արա, ավելի լավա ձվով բանով տենց թեկուզ սարքենք, խորիզը մի քիչ, տանը ջեմ ունենք, ջեմ կդնենք, էդի ոչինչ, մի հատ փորձենք։ Մի անգամ ինքը փորձեց, լինձել ուղարկեց, ասացի, հա դե մալադես, քեզ մոտ ավելի լավ աստացում, ես խոհարարելներով դու ես ինձ ուղղություն տալիս։ Ու մի օր էլ զանգեցին, ասեց, գիտես ինչ եմ պատրաստել, ասի, ինչ ես պատրաստել, ասեց, շոկոլադ։ Ես իրան նկարեցի, ասեց, հլնայի, դե ոնց է ինքը պատրաստել, ինձի փայչի ուղարկել, ասեցի, այո, աղջիկ, դե դիմաստո Լուսանա, էլի սա կուղարկեմ, դու էլ կուտես։ Ու ինքն էլ նկարեց, ուղարկեց, դա երջանկություն էր։ Եկեք լսենք նա մեր զրույցում ինչ է հիշել, որ ոչ միայն երջանկություն է եղել, այլև այն կոնկրետ դժվարությունները, որոնք այսօր ժպիտով է Լուսին են պատմում։ Լուսինը ընտանիքը բազմաերեխատար ընտանիք են, Արցախում շատ լավ էին։ Ուղղակի բլոկադայի ժամանակ մի քիչ դժվար իրավիճակ է, դժվար էին հարմարվում, բայց մեկ է, երջանիկ ընտանիք էին իրանք։ Բլոկադայի ժամանակ դժվար էր, քանի որ ընդհանրապես ծնունդ չկար։
Երեխաները ոնց որ արդեն մի անգամից մեծացած լինեին, իրանք հասկացան, որ մենք ասեցին բլոկաժայա, չկա, չեն բերում, ում ալուր ունեին հաց էին թխում, գիշերները հերթ էին կանգնում, հաց վերցնում, բոլորս է ստրեսով էինք ապրում, հետ կանգնելուց մարդիկ գիշերները երեխեքը թողնում են քնած, գալիս հերթ էին կանգնում, շատ աեղել, որ գնանք 3 ժամ հետ կանգնեք, բայց հաց չհասնի։ Կտրոններ էլ կային, բայց կտրոնները մի անգամ, երկու անգամ կտրոնով վերցրեցինք, եղելա կտրոնով էլ չի հասել, մտածում էինք, որ լավ կլինի, այդքանը կհաղթահարենք, լավ կլինի։ Այո։ Այ հույսը հենց դա է եղել, որ բոլոր դժվարությունները նրա համար են, որ վերջում լավ լինի, այլ վերջում չլինի այն, որ մենք այսօր ստիպված հանդիպենք այս տաղավարում, այլ ոչ թե կանկարծա։ Այո, զանգում խոսում էինք, հարցնում էի քերուս, որքան է տարօրինակ լինի, կյանքում չեմ պատկերացրել, ինչ որ մեկին կարող եմ հարցնել, ինչ ես կերել, իմ համար դա այնքան բոցրցակ հիմար կենցաղային անիմաստ հարց էր տվում, ու ես ուզում եմ ուղղակի հասկանալ, իսկապես այդ մարդիկ ինչպես են կարողանում գոյատևել, որպեսզի գոնե մենք հանգիստ լինենք, որ ինչ-որ մի բան հնարավոր է եղել հայթայթել։ Իհարկե նա միշտ կատակով ասում էր, իրականում դուք եք շրջափակման մեջ, ոչ թե մենք, որովհետև չեք կարողանում գալ հիանալի Արցախ երկրամասը, բայց ոչ մեկս ոչ մի պահ, ինչպես դուք շեշտեցիք, Անուրադյան չէր կարող պատկերացնել, որ Արցախը մի օր լինելու է առանց արցախցիների, և հուսով եմ, որ մայրիկիս խոսքը և կոչը իրապես կլինի մի օր, ինչպես խոսել ենք արդեն, որ մենք ոչ թե արցախցիներին կվերադարձնենք Արցախ, այլ Արցախը կվերադարձնենք արցախցիներին։ Լավ, տեսեք, այդ անդա դժվարություններից ու սպասումից ենք խոսում, բայց 19-ը արդեն սեպտեմբերի շրջադարձային է, դուք այդ օրը այդ սպասումը ու այդ առերեսումը, որ վերջ, զգացիք դուք ինչ-որ կերպ, թե այդ օրն էլ որևէ կերպ չէր։ Չէ, վերջի մասին չէինք մտածում ենք, մենք էլ ասինք էսին 4 օր, այլի 16 թվականի նման համոզված էինք, որ այս անգամ հաստատ մեր Հադրութն ու Շուշին մերը կլինի, մեր տղաները այնպիսի ոգևորությամբ հագնվեցին, գնացին դիրքեր առանց հետ նայելու, նույնիսկ չգիտեին իրանց երեխեք կանայք որտեղ են, չհարցրին, թե դուք կարողացաք պատս պարվել, իրան գնացին մեզ պաշտպանելու համար, թե… Բայց երբ որ այդ տրամադրվածությամբ բոլորը Արցախում մանավանդ 9 ամիս տանջվելուց հետո գնում են, ձեզ համար վիրավորական չէր, ձեզ համար անսպասելի չէր, բարկանալու չէր, երբ որ դուք լսում եք, որ ձեզ ոչ միայն այն հույսը, որ հեսա Շուշին ու Հադրութն էլ եք հետ բերում, դուք պարտավոր եք դուրս գալու։ Մենք պարտավոր չենք դուրս գալու, մեզ պարտավորեցրին, որ մենք դուրս գանք։ Այ դրա մասին եմ խոսում, որ ձեզ պարտավորեցրին, շատերն ասում են Արցախցին առանց պայքարի դուրս եկավ։ Ով, իսկ ինչ-որ մեկը Արցախցու զգացածը զգացել է։ Այ ես ուզում եմ դուք դրան հենց պատասխանեք։ Ինքը, իրանք, Արցախցու, մենք զգացել ենք, մենք մեր հայրենիքն ենք կորցրել, մենք մեր տունն ու օրանն ենք կորցրել, ով կարա պատկերացնի, կուզենայի ուղղակի ամբողջ աշխարհին հարց տալ, կա մեկը, որ մտածի, որ այսօր էսի Իրաննա ու Իրանը չի, ու մի քիչ համատությունը սխալ էր, տուն, տեղ, 30 տարի ապրես, արարես, դատարկ դուրս գաս, ու առանց մտա, եթե ես իմանայի, որ դա իմ վերջին անգամն է, որ ես իմ տունը տեսնում եմ, ես կվառեի իմ տունը։ Իսկ ինչու ըստ ձեզ, ձեր ամուսինը ու տղան ենթարկվեցին, հա, զենք վայր դնելու հրամանին ու չպայքարեցին, կամ ինչու չեղավ այդ ինքնաբուխ, ես ձեզ եմ ուզում հարցնեմ, որտև դուք այդ մտածող տեսակն եք ընտեղի եղել։ Ես չէի ուզենա քաղաքականության վերադառնալ, դա շատ ցավոտ ու անիմաստ կլիներ։ Այդ քաղաքականություն չէ, ախր դա քաղաքականություն է։ Գիտեք, չէ, քաղաքականություն չի կամքը, քաղաքականություն չի միասնական որոշում իրականացնելը, քաղաքականությունը կլիներ, եթե
արդեն իրոք որ արդեն տեսակ չէ ինչ էր կատարվում հենց այդ ձեր ասած քաղաքականության արդյունքում դրա համար ձեր կամքից անկախ արդեն ձեզ նստեցրեցին դուրը փակեցին եւ դուք էլ արդեն սկսեցիք ենթարկվել հրահանգներին ասենք քաղաքականություն չէր բա ինչ էր 2700 զինվոր մեր զինվորը կրվեց 30000 բանակի դեմ ու պահեց 24 ժամից ավել քաղաքականություն չէ, ի՞նչ։ Տիկին Արզումանյան, ակամ եթե քաղաքականություն, Տիկին Արզումանյան, իհարկե տեսեք, ես մի ուրիշ կողմից եմ ուզում մտամ, Տիկինը, որը ամեն ինչին չնայելով իր որդուն խորհուրդը տվել նրանք, պահել։ Հա, իսկ հետո տրվել է քաղաքականության, այսինքն եթե դուք ունեիք ձեր ուրույն մտածում եք կյանքին, ձեր կյանքի փիլիսոփայությունը կամ ձեր հայրենիքի հանդեպ կար այդ մտածումը, որ հանկարծ չընկնենք գերի, հանկարծ թուրքի ձեռը չընկնենք։ Ինչ տարբերություն որդին անգնում թուրքի ձեռը, թե հողը։ Նայել մեր որդին էր, չէ՞։ Նույնը նա։ Նույնն է։ Ոչ մի տարբերություն չկա։ Բայց հիմա գոնե երեխեքին կարանք փրկարացանք փրկենք։ Հա, բայց իմ ասածը սայն է, որ դու կարայիք այդ նորմակը օգտագործեիք այնտեղ, որտեղ որ այդ քաղաքականության արդյունքում ձեզ ունեզրկեցին։ Մեզ ով օգնեց։ Դուք իմ ումից էիք սպասում օգնություն, Տիկին Լուսինե, որ երևի կարելի է միայն մեր զինվորը։ Մեզ որ չմորթեցին, չկոտորեցին քաղաքի մեջտեղը, Տիկինը կապած, միայն մեր զինվորը մեզ օգնեց, ոչ մեկը չի օգնել մեզ։ Ես դա բացարձակապես չեմ ուզում իրոք ինչ-որ մեկին վիրավորած լինեմ կամ քաղաքականության վերածեմ կամ ինչ-որ մի նախագահ, իրոք ոչ մեկ մեզ չօգնեց։ Նույնիսկ վերջին օրով ոչ մեկին չօգնեցին։ Փոքր երեխեքը, ծերերը, չգիտեմ ովքեր, հղիները, ամբողջ նստած էին հրապարակում կամ էլ օթանավակայանում, ով ձերք մեկնեց։ Վերջում Հայաստանից եկավ, չէ՞։ Դուք խոսում եք Արցախում եղած ժամանակ, որովհետև տեսեք, ես գիտեմ, թե այս խոսքերը կոնտեքստից դուրս ինչ կերպ կարող են վերլուծվել այդ օգնությունը, որ Արցախցուն միայն Արցախցին օգնեց։ Ոչ, ոչ, ես նման բան չեմ ասում։ Ես ուզում եմ ասեմ 19-ից հետո, երբ որ արդեն ասեցին բացա ճանապարհը, ով ուզում է, չգիտեմ ինչ անում, հետո Մարտակերտը առաջին տարանեցին, հետո Մարտունին տարանեցին, Ասկերանը, հետո որ Ստեփանակերտը, մարդիկ արդեն խոճապի էին մատնել։ Քանի որ մենք ունենք, չէ, մի քանի վաղտ առաջ էր, որ տաղավարից հնչեց այն, որ 18 տարեկան երեխու հետ թուրքերը ինչ էին արել։ Սպանել են Տիկին Արզումանյան, ասածս հետեւյալն է։ Այս մարդիկ այսքանը տեսնեն, ու երեխան պան են դա։ Այսինքն վստահ եք, որ Արցախցին եթե չլքեր յուրաքանչյուրի հետ մի այդպիսի վայրագություն տեղի ունենա։ Միանշանակ, պարոն Մուրադյան։ Դու գիտեք, որ թուրքը քաղաքում էր արդեն, ադրբեջանցի զինվորը։ Արդյոք այդ վայրագությունների բարձրաձայնումը նաև որոշ առումներով ուրճացված չէր հենց ապահովելու համար այս ընտանիքների հեշտ դուրս գալը այնտեղից, որովհետև նմանատիպ պատմությունների տարածումը իհարկե չհերքելով, որ դա իրականությանը համապատասխանում է, բայց դրա ուրճացումը բերում է նաև վախի մտնոլորտում։ Մենք հասկացում ենք, որ այդ վայրագությունները եղել են եւ կլինեին անպայման։ Իրականում ձեր բարեկամուհիներից մեկը մեզ պատմեց, թե ինչ է եղել վերջին րոպեներին եւ ինչ որոշում է կայացրել ամուսինը ձեր դրանով պայմանավորված։ Աննան է Գրիգորյան եթերում։ Լուսինեն իմ քերիս իննա։ Մենք ընդդեղ սաղսել շատ լավ ենք ապրում, լավից էլ լավ։ Բոլորս ամտուն ունեինք, համ ամեն ինչ սաղ տեղը տեղին, համ լավ աշխատանքներ ունեինք, ոչ մի բանի պակաս ընդհանրապես չենք զգացել, հալամի տեղը մենք էինք սաղին օգնում։ Դե հիմա նա հաստատվել, որ առաջինը իրաց թաղամասն են մտել այդ ադրբեջանցիները։ Իրաց տունը մտել, դաժե իրանք երկու ավտո ունեն, իրաց ավտոները մնացել է տանը։ Քերիս ասեց, ոնց ինչ գնով է լինի, մի կագոնե ավտոները վերցնենք, որպեսզի կարողանանք Ստեփանակերտի դուրս գանք։ Վերջ չտենց ռուսներին ասելով, մի պա իրանք էլ այնքան էր ասեցին տունը շրջապատման մեջ, ասում մտեք ավտոն հանեք։ Մտան ավտոն, վերցրեցին, դուրս եկան, դաժե իրանցից իրանք էլ չկարացան մի բան վերցնել։ Ռուսոն թարապես չխառնում ոչ մի բան, ռուսոն դեղ ոնց որ դիտորդի դերում է։ Մի քայլ, ես չեմ կարայել գարանտիա տամ, թե ինչ կարա լինի, մենք զգուշացնում ենք, որ չգնանք, բայց դե մարդ կասում է, ես պիտի գնամ, ինչպես ես մարդ կասում, այս պիտի գնամ իմ ավտոն վերցնել։
ձեն, պրոստը իրանց տունը ոչ թե այդ թաղամասի հենց մեջն է, այ ձերը նա էլի չես մտնում թաղամաս, դրամա իրան կարացան մտնեն, շուտ ավտոմբերսեն ու շուտ դուրս կա մտնեն քաղաք։ Լուսինեի ամուսինը բաբշե ինքը վետերանների միության անդամա, կռվի լավ մասնակից է, հենց այն 90-ական թվականներից մինչև այս պատերազմը, իր տղան էլ համ 44-օրյա պատերազմին է մասնակցել, համ այս պատերազմին, նույնն էր իմ ամուսինը, իրանք սաղ էլ պատերազմի մասնակիցներին։ Պաստորեն, բարի ուղիղ իմաստով չեք կարողացել դուք ոտք դնեք տուն ձեր, որը ուր եք եղել բա 19-ին այդ ժամանակ։ Այդ օրը տանն էի, երեխեքը դպրոցում էին, որ սկսվեց։ Գնացինք երեխեքից դպրոցից, վերցրինք, եկանք տուն, մի երկու ժամ տենց պայթում բան ոչ մի ձեն չկար։ Երկու ժամից հետո արդեն կամիկազեն հելավ մեր տանը գլուխ, ուղիղ մեր տանիքի վերևն էր, այ այս հեռավորության վրա երեխեն ինչ չէր լսում։ Ես որ երեխեքին հանեցի տնից, որ դուրս գանք, երևի այդ ամենահիմար որոշումն էր իմ կյանքում, որ վերևում դու երեխեն տնից հանում ես, չգիտեմ ինչ էր կատարում այդ պահին ինձ հետ, մենակ փաստաթղթերը վերցրի ու երեխեքի դուրս եկա, որ հավաքվեցինք միասին, որ ճանապարհվենք, ուղիղ մեր գլխի վերևը, գլուխս բարձացի, տեսե վերևը կանգնած, երեխեքի վրա գոռացի, որ ցրվեք, մի միացեք իրար, որ ցրվում եք, ինքը բարձրանում էր վերև, ու տենց ցրված առանձին հասանք մի 10 տուն ներքև, ընդեղ իրանց նկուղներ ունեն, մեզ նկուղ չունեինք, որտեղ պաշտպանվեինք, հասանք իրանք մոտիկացան, երեխեքին վերցրին, մտանք նկուղ, բայց քանի գնում ավելի էր վիճակը ցրվում, ու հենց այդ նռնակները ավելի էին շատանում, ու ականները այնքան ահավոր էր, որ հենց այդ դրատակով ինքնաթիռների տակով երեխեքին հանեցինք, բերանք եկանք քաղաք, մեր տունը տենց մի 5-6 րոպեի հեռավորությունա քաղաքից, թաղամասը էլի, աչափնյակ թաղամասը, եկանք ընդեղ, տղաս ամուսինս դիրքերում էին, իրանց նորություն չունեի, չգիտեի ուրեն ինչ են, եկանք մի նկուղ մտանք, տեղ ու դաթար չկա, երեխեքի ողբը կանած լաց, չգիտեմ, դա մին ահավոր իրավիճակ էր, տեղ չկար ոտ դնեին, դրան դիմաց կանած, ես էլ ասի դե կամ դրան դիմաց կանած, կամ մեր հայաթում կանած, եկեք դուրս գանք տենանք դատարկ նկուղ կա, որ գոնե, չեմ ասում դատարկ գոնե, որ հենա, եկանք մտանք նկուղ, սա հերթական նկուղն է, սա ձեր նկուղն է, սա մեր նկուղն է, այն նկուղը, որ դուք եք կարողացել գտնել, այո, 16 երեխա քնած են, ու իրանք որ այնտեղ ականը պայթում էր, իրանք գոռում էին, տարիքով մի քիչ մեծ երեխեքը ծիծաղում էին, երգում էին, ասում էին ինչ եք անում, ասում է բա որ փոքրները չլսեն, ոչ չլացես, վից տարեկան երեխայքը հասկանում էին, մերոնք են խփում, թե մեզ են խփում, հա, տղես ասում եմ մամանի, այի մերոնք են խփում, ասում եմ դու ինչ գիտես մերոնք են խփում, ասում է ձենը մոտիկա գալիս, որ հերաս մամամա խփում են, նայի իրանք են խփում, ես այդ 8 տարեկան երեխայի գլխից ոնց կարամ, ինձ ասում են երեխայի հետ խոսացեք, երեխեքին տարեք հոգեբանի մոտ, կամ ինչ արեք, երեք մեր տանը նստած, դե մենք էչ միացնում ենք ինքնաթիռները, այն ամենամեծերը, գիշերը, որ գալիս են, տղես միայն մի պահ հելավ տեղից եկավ, ասում եմ մամ, գիտես ինչ եմ տեսել, ասում ինչ ես տեսել, ասում է այս ձենից ես հիշեցի այն օրը, ես ոնց իրան ու գլխից հանեմ այդքանը, իհարկե դրա մասին ու ոչ միայն մենք դեռ կխոսենք, բայց դադարից հետո, հեռու մի գնացեք։ Սեղմեք Ջոյն կոճակը ու օգնեք շարունակել ներկայացնել նոր թողարկումներ, մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Ձերանալը կարող է նաև հաճելի լինել, վստահ են Sunnyland-ում, մեծահասակների խնամքի և ժամանցի կենտրոն Sunnyland, հոգատար անձնակազմ, տեղում պատրաստվող համեղ սնունդ, բուշկետ, մարզասրահ, լեզուների ուսուցում, առօրյան տարբերվող դարձնող բազմազգ մթնոլորտ, անվճար տեղափոխում, տոները և հատուկ առիթները նշելու հետաքրքիր հնարավորություն, 2 շաբթից ուրբաթ, Sunnyland-ում մեծահասակներին ջերմացնում է ոչ միայն արևը։ Sunnyland. Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը, Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում և Լոս Անջելեսում։
Levon Travel. Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ Beauty Fabric-ի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Beauty Fabric-ի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իտե Beauty Fabric-ում անցնկացվում նաեւ մեյքափի դասընթացներ Beauty Fabric։ Գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծող դու ես։ Տարեցների ցերեկային ժամանցի կենտրոն Sunnyland, հոգատար անձնակազմ, հետաքրքիր ժամանց, համեղ սնունդ եւ ոչ միայն։ Երկու շաբթից ուրբաթ Sunnyland-ում սպասում են բոլոր մեծահասակներին։ Sunnyland ջերմություն, որը մարդիկ են տալիս։ Վերադարձին սպասելով այս ընտանիքի մայրն այսօր երկրի TV1 Talk Show-ի տաղավարում պատմում է անցած գնացածի մասին։ Սակի սաբաց լուսամուտներն է, վերադառնում եմ եւ հիշեցնում ձեզ այն մասին, որ դուք էլ կարող եք կատարել առցանց նվիրատվություն մեր պաշտոնական կայքում kisabatslusamutner.com կամ պարզապես օգնել այս ընտանիքին զանգահարել խմբագրություն +374 949 33 17 հեռախոսահամարով, որը հասանելի է նաեւ Viber ու WhatsApp հավելվածներում։ Մեզ այսօր մի տեսանյութ է ընտանիքը տրամադրել, թե ինչպես են նրանք ապրում, բնականը գտնում է Էջմիածին քաղաքում, եկեք տեսնենք, թե ինչպիսի պայմաններ են այնտեղ։ Բնական շրջանում, որ եկան այստեղ, այս տունը լրիվ դատարկ է, բարի մարդկանց օգնությամբ ունեցան և բազմոց, և բազկաթոռներ, բնակարանը դատարկ է, իրենց սենյակ, այն ինչ տեսնում եք ներսում, դա բարի մարդկանց շնորհիվ մենք կարողացանք ձեր բերել։ Մենք ինձ երեխա մահճակալները իրանց շնորհիվ ստացանք, իհարկե դրանք ներկա պահին էլի կարելի ասած համարյա չի երիտուն։ Սա է սենյակներից մեկն է, ինչ տեսնում ենք, սա լրիվ բարի մարդկանց շնորհքն է։ Հիմա ես ցույց կտամ Համանգույց, կողանոց, մեջիկ։ Մրի մի զանով է մտնում, այս դրա նույնպես ինչ-որ կա, էլի բարի մարդկանց օգնության մեկ մենք ստացել։ Այս ամբողջը ինչ տեսա, ասում եք բարի մարդկանց միջոցներով, ինչ պայմանով են ձեզ այս բնակարանը տրամադրել տունը։ Այս բնակարանը ես վարձակալել եմ, վարձով ենք ապրում ենք այդտեղ, դատարկ տուն էր, մենք որ եկանք Էջմիածին, այդ օրը 28-ի առավոտն էր, տուն չկար, բարեկամի տուն էինք, դե շատ էինք, մենք էլ էինք շատ, իրանց բարեկամներն էլ էին եկել, սկսեցի տուն մանգալ, հետ տուն առաջարկեցին մտա, սեփական հին տուն, դատարկ տուն, ես էլ, մենք էլ 13 հոգի էինք, որ եկանք, ոչ մի բան չունենք մեզ հետ, ընդամենը երկու հատ ադյալ, վերջ, այն էլ որ նգողում ցուրտեր երեխեք ծածկվում էին, 13 հոգով։ Բարի մարդիկ ուղղակի քաղաքացիական անձիկ էին, որոնք իմանալով ձեր մասին, թե դուք դիմել եք ինչ-որ մեկին, թե բոլոր հանրային ձեր նախաձեռնությունները, պարզապես։ Չէ, կարող լիներ էլի ոչ պետական նախաձեռնություն, բայց որևէ հասարակական կազմակերպություն, կարող լինի մարդ, որը ուղղակի անհատ, որը ձեր կամ եկնել, զուտ է դեր իմ հարցը, թե չէ հույս։ Իսկ վարձակալության արժեքը որքան է։ 50 Ու քանի հոգի է հիմա այդ 13-ից մնացել տանը։ 10 հոգով հլնդեղ ենք։ 10 հոգի ապրում է այս տան մեջ։ Ովքեր են ձեր ընտանիքի։ Իմ ընտանիքը աղջիկս իր ընտանիքի հետ։ Երկու երեխա էլ աղջիկաս ունի։ Ահա։ Մենք 10 հոգով այդտեղ ապրում ենք։ Եվ որևէ մեկը աշխատում է ձեր տանն արդեն։ Չեք գտել աշխատանք։ Չէ։ Նույնիսկ դուք չեք գտել, օրինակ, նույն չգիտեմ։ Ճիշտ նա։ Հրուշակագործի կամ այդ փակաբլիտները։ Խոհարարի գնաց մեր կոր տենց կանչեցին գնացի, ուղակի ժամայինը մի քիչ շատ ծավալուն էր ու վարձատրությունը շատ քիչ։ Ինչ ժամա քանակի մասն էր խոսքը։ Դե առավոտ 8:30-ից մինչև 6։ Երեխաներից փոքրը որքան է, այսինքն խնամքի խնդիր կա երեխայի։ Դե երեխեքին, քանի որ երկու ամիս համարա դասի չեն գնացել, երեխեքը շատ հետ են մնացել ծրագրից, իրանց հետ պիտի անհատական պարապեին։
ներկա պահին վիճակի չեմ տանեմ պարապմունքի, ես ինքս կրթությունս բարձրագույն է, ես կարողանում եմ անգլերենից բացի մնացածը ես երեխեք հետ պարապմունքի։ Բայց դպրոց գնում են այս պահին երեխաները, քանիսն են հիմա դպրոցը հասած։ Տիկին, բայց դուք առավոտյան 9-ից մինչև 3-ան 6-ը դա բոլորիս աշխատանքային ժամն է։ Դուք ինչպես եք մտածում, որտեղ պետք է կարողանաք աշխատանքի տեղավորվեք, որ այդ 3000 դրամով։ Այսինքն խնդիրը ոչ թե աշխատաժամն է, այլ գումարն է։ Դուք որովհետև ժամն եք ասում, մարդկանց մոտ աշխատաժամը ցածր գումար է, ասած որ աշխատաժամերի համեմատ աշխատավարձը չնչին է։ Ես ինքս խոհարարեմ, պատասխանատու խոհարար էի մեզ մոտ եվրոպական կուխնյայում, Ռենեսանս ռեստորանում։ Ես 12 ժամով եմ աշխատել, ինձ համար ժամայինը խնդիր չի։ Բայց ժամանակը իր երեխաներից պետք է կտրի եւ տուն ոչինչ չբերի, ընդամենը 3000 դրամ։ Տիկին Լուսինե, ես չեմ ուզում զուգահեռներ անցկացնեմ, բայց անկախ ինձ այդ ստացվում է։ Իմ տատը Ղարսից էր եւ մինչեւ մահ ու գերեզման հիշում էր, թե իր տան ունեցվածքը որտեղ են թաղե եւ ոնց են եկել։ Չեմ ուզում Արցախի դեպքում նույնը լինի, բայց միշտ մտածում եմ, ինչ պետք է ասել երեխաներին, եթե հարց ցագի։ Դրա համար եկեք իրոք դիմեք հոգեբանների օգնությանը, եթե երեխաների հոգում ծանր բեռը նստել է։ Եթե դուք պատմում եք անգամ դժվար ծանր պատմությունները, որոնք դուք եք վերապրել, ու ոչ մեկս իսկապես որքան էլ ցավակցի չի կարող միջև վերջ պատկերացնել, բայց ես միևնույն է դրան զուգահեռ հիշում եմ այն բոլոր իմ ամենասիրած հատվածները Արցախի, որոնք ես անպայման էլի պետք է տեսնեմ, եւ մենք բոլորս ենք ապրում վերադարձին սպասելով։ Այո։ Իրականում գուցե հենց դա է, որ մեզ ուժ է տալու գործելու, որովհետեւ եթե մենք վերջնականապես հասկանում ենք, որ մենք կորցրել ենք ու դրա տերը այլևս չենք կարող դառնալ, մենք պայքարելու ցանկությունն էլ այլևս չենք ունենում, եւ վերադարձին սպասելը պետք է ուղեկցվի նաև գործողություններով, որոնք մենք պարտավոր ենք սկսելու իրագործել, ինչպես ժամանակը ցույց կտա։ Ձեր թույլ տվությամբ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի անունից եւ մեր հավատարիմ գործընկերների կողմից թույլ տվեք ձեզ նվերների փաթեթներ հանձնել, որոնք գիտեմ կենցաղում ձեզ ինչ որ շրջան օգտակար են լինելու եւ բեռ թեթեվացնելու են։ Շնորհակալություն եմ հայտնում Էկոֆորմ ընկերությանը իր Mr. Jean ապրանքանիշով, որն իր մեջ ներառում է լվացող, մաքրող եւ ախտահանող միջոցներ։ Այս տարի Mr. Jean-ը արժանացել է տարվա բրենդ մրցանակին։ Շնորհակալություն եմ հայտնում Նարեկ եւ Վահե Մովսիսյան եղբայրներին։ Նրանք շուկայում հայտի են տեղական բարձրորակ մսամթերք արտադրող Գետամեջի թռչնաֆաբրիկա անվանմամբ։ Թռչնաֆաբրիկան համարվում է տեղական հավի եւ խոզի լավագույն արտադրող ընկերություններից մեկը Հայաստանում։ Թարմ եւ պրեմիում դասի որակյալ մսամթերքը կարող եք ձեռք բերել բոլոր սուպերմարկետներից եւ Գետամեջ ֆիրմային խանութներից։ Գետամեջի թռչնաֆաբրիկա ձեր առողջության բանալին։ Շնորհակալություն եմ հայտնում Iceberg ընկերությանը, որը սպարողին հայտնի է սառը թեյի, սուրճի եւ հյութերի տեսակներով։ Թարմ մրգերից ու վիտամիններով հարուստ հատապտուղներից պատրաստված հյութերն ունեն յուրահատուկ բնական համ եւ որակ։ Iceberg։ Շնորհակալություն եմ հայտնում թեյերի արտադրության Mounty ընկերությանը, որը հանդիսանում է թեյերի առաջատար արտադրողներից մեկը Հայաստանում։ Mounty-ն ներկայացնում է բուսական թեյերի լայն ընտրանի, որոնք ունեն 100%-անոց բնական հիմք եւ չեն պարունակում հավելանյութեր։ Mounty զգա սարերի ջերմությունը։ Շնորհակալություն եմ հայտնում Գորիս քաղաքում գործող Իվանյանս ընկերությանը, որը սպարողին ներկայանում է սուրճի, թեյի եւ զովացուցիչ ըմպելիքների տեսականիով։ Եվ իհարկե շնորհակալություն եմ հայտնում Մելոգրանո ապրանքանիշին, որը ներկայացնում է մակարոնների լայն տեսականի։ Մելոգրանո մակարոնները պատրաստվում են բարձր կարգի ցորենի ալյուրից, առանց սննդային հավելումների եւ գունավորիչների։ Ես հուսով եմ այս ամենը ձեզ կենցաղում դեռ երկար ժամանակ կոգտի թեթևացնելու բեռը, իսկ հեռուստադիտողին իհարկե խնդրանքս մեկն է արձագանքել հնարավորության դեպքում։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, անպայման կհանդիպենք, ցտեսություն։